Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերու քաղորդումը։ Գովազդային հոլովակներից արդեն իսկ բոլորիդ պարզ է դարձել, որ մարտի 16-ին սպասվում է մի հրաշ կինոպրեմիերա, Մկրտիչ Արզումանյանի կողմից է ներկայացվելու այն եւ տեղի ունենալու պրեմիերան ֆիլմի Five Star Cinema, ուրեմն կինոթատրոնում, իսկ ահա այսօր ես ավելի քան ուրախ եմ իմ հյուրին ձեզ ներկայացնելու առիթը, քանի որ ունեմ, որովհետեւ տաղավարում շատ սպասված սիրված դերասան եւ պրոդյուսեր Մկրտիչ Արզումանյանը լինելու, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես արդեն նշեցի, մարտի 16-ին MGM Five Star Cinema կինոթատրոնում տեղի ունենալու ֆիլմի պրեմիերա, Փախիր կամ ամուսնացիր, այս զվարճալի հետարքիր վերնագիրը ունի ֆիլմը, եւ այդ առիթով ինձ հետ տաղավարում է սիրված դերասան Մկրտիչ Արզումանյանը։ Ողջույն, բարի գալուստ Մկրտիչ, շատ ուրախ եմ այս առիթին, եւ հատկապես ուրախ եմ, երբ որ մեր արվեստագետները Հայաստանից դատարկ ձեռքերով չեն գալիս, այլ նման հիանալի առիթով նման ֆիլմ են վերել, օրինակ հիմա Փախիր կամ ամուսնացիրը սա, եւ այսպես զրույցից առաջ արդեն հասկացա, որ մոտ 1 տարի ու կես լարված աշխատանքների արդյունքում ծնված ֆիլմ է։ Խնդրեմ, պատմիր գաղափարը, սցենարը։ Բավականին երկար տևեց այս նախագիծը, ինչի համար երկար տևեց, ոչ թե այդպես ստացվեց, այլ ուղղակի մենք որոշեցինք երկար ժամանակ վերցնել սցենարի համար, մոնտաժային աշխատանքները կատարելու համար, եւ նախատեսել ենք, որպեսզի գարնանը դուրս գար, եւ մարտի 3-ին Երևանում տեղի ունեցավ առաջին դիտումը, որը շատ լավ անցավ, շատ ջերմ ու լավ տպավորություններով մարտիկ հեռացան կինոթատրոնից։ Գաղափարը ծնվել է երեքիս մոտ, ես, Աշոտ Աբրահամյանը սցենարիստ, եւ Տիգրան Համբարձումյանը, որը ներկայացնում է Persona Grata Group-ը, բավականին երկար տարիներ եղել են մեդիա ոլորտում, աշխատել են այդ ոլորտում, եւ շատ լավ հնարքներ էինք մտածել հենց գովազդային ֆիլմի հետ կապված, որը որ հիանալի աշխատեց, որ կարող եմ ասել, որ դեռ ինչ որ պլանավորել ենք, այնպես չի գնացել, այնպես է գնացել, ինչ որ պետք է։ Սպասում եք, այո։ Սցենարի վրա երկար ժամանակ աշխատեցինք, եւ կարծում եմ, որ ամենակարևոր հիմքերից մեկն է սցենարը, երևի նախագծի կարող եմ ասել 40%-ն է հաջողության սցենարն է, որոշ նախագծերում նաեւ 60-ի է հասնում այդ տոկոսը, որովհետեւ եթե ասելիքդ լինում է ճիշտ, ասելիքդ լինում է չափի մեջ, դու արդեն հանգիստ մյուս բաներն ես անում, ոչ թե նկարանման հրապարակում ընկնում ես, այնպես որ փորձում ես մինուսները փակել, բայց նկարանման հրապարակում շատ լավ բաներ տեղի ունեցան, որովհետև այդ ամենը, երբ որ վերապրում ես հենց այնտեղ, շատ բաներ, ինչ որ մտածել ես սենյակում, վերափոխվեցին, ձևափոխվեցին եւ դարձան ավելի գեղեցիկ ու ավելի ճիշտ։ Ճանկեն ստանում, էլ ավելի վառ գույն է։ Այո, որովհետև դու որ սկսում ես արդեն զգալ, այդ կերպարը քեզ հետ արդեն երկար ապրում է, ու տեղում արդեն լավ ուրիշ բաներ ես հորինում, բնականաբար դա չպետք է, այդ իմպրովիզացիա կոչվածը չպետք է խախտի կանոնները եւ չպետք է ազդի ֆիլմի, այո, ընդհանուր գծի վրա։ Այդպես մենք երեքով ենք ստեղծել ընկերներով, կարող եմ ասել, մեր առաջին աշխատանքն է, համագործակցությունն է, կարծում եմ, որ փորձված արդեն համագործակցություն է, եւ ապագայում դա կլինի բազում նախագծերի, այդպես նախագծեր կարող ենք իրականացնել միասին։ Սա կլինի հիմնակարը, արդեն հետո էլ ավելի հետաքրքիր պրոյեկտներ կսպասենք։ Մկրտիչ, որպես ֆիլմի պրոդյուսեր, հաջորդ հարցս ուղեմ, դերասանական կազմը, որ ընտրվել է ֆիլմի համար, մենք արդեն տեսանք, որ տաղանդավոր երգչուհին գլխավոր հերոսուհին է, եւ գլխավոր հերոսը արդեն դու ես, ինչպես ստացվեց, որ ընտրեցիք Իվետ Ամուկոչյանին, եւ ովքեր են մնացած մասնակիցները այս ֆիլմի։ Այո, Իվետային շատ պատահական, երբ որ գրվում էր սցենարը, այդ պահից սկսած մտածում ենք, թե ով կարող է մարմնավորել այդ կերպարը, որովհետև կերպարը բավականին դժվար էր ու համարձակ, ու ես չգիտեմ, ամենայն դեպս չկարողացա մտաբերել
մեր դերասանուհիներից մեկին, ով պատրաստ կլիներ այդ համապատասխաններ, որովհետև դերը շատ եւ բարդ էր, ու ասում եմ, համարձակությունը շատ էր։ Եվ պատահական շատ հիշեցի Իվետայի մասին, սկսեցի դիտել Իվետայի բոլոր այդպես բաները, ինտերվյուները, հարցազրույցները, որպեսզի տեսնեմ խոսքը, ուսումնասիրեմ, թե ինչպես է ինքը իրեն տարում սովորական կյանքում, որովհետև ինքը երբ որ հարցազրույց է տալիս, ինքը ավելի մոտ է բնականին, ինքը չի խաղում այդ պահին։ Դիտեցի մի տեսահոլովակ, որտեղ ինքը շատ դաժանորեն ծեծում է իր սիրած տղային, որտեղ որ մեր մոտ էլ կար նմանատիպ տեսարան, երբ որ ինձ իմ հարցերն էլ ուզում։ Եվ հասկացա, որ շատ ճիշտ է ծեծում, հա։ Համտորեն նույնպես իրեն դրսևորեց մեր նկարանման հրապարակում, շատ դաժան հարվածներ հասցնելով ինձ։ Մի խոսքով փորձեցինք Իվետայի հետ, ինչքան էլ դա վախենալու էր և առաջինն էր իր ձևաչափում իր փորձը, այնուամենայնիվ գնացի դրան և որոշեցինք Իվետային հրավիրել և փորձնական նկարանումներ կատարել։ Ասեմ, որ յուրաքանչյուր փորձը մեր մոտ շատ մեծ քայլերով առաջ ենք գնացել, ու ես զգում էի, որ Իվետան մեր փորձից հետո մենք անջատում էինք Skype-ը, և հաջորդ Skype-ի ժամանակ արդեն ինքը մի քանի քայլ առաջ էր գնացել, ու ես զգում էի, որ ինքը ուսումնասիրում էր, ինչքան էլ գերծանրաբեռնված լիներ, ինքը սցենարը ուսումնասիրում էր և անցնում էր դերերը, ինչ որ ասել է, հիշում էր։ Այդպես, վերջում արդեն հասավ նրան, որ մեր երկխոսության ժամանակ բռնեցի ինձ այդ մտքի վրա, որ սկսում եմ հուզվել արդեն, ու հասկացա, որ ամեն ինչ ճիշտ ուղղությամբ է գնում։ Իմ կարծիքով շատ համոզիչ է ստացվել և շատ բնական, որով որ կարևորում եմ մեր ֆիլմում, չկա ոչ մի ավելորդ ինչ-որ գերխաղ, որ հատուկ հանդիսատեսին ծիծաղեցնելու, հանդիսատեսին այդպես բզելու, որ եկեք այստեղ հատուկ ուշադրություն դարձրեք այս բառի վրա, ոչ, պետք է իրավիճակը ծիծաղելի լինի, ինչին որ մենք գնացել ենք, կարծում եմ ամեն ինչ արել ենք դրա համար։ Մյուս հրաշալի դերասաններին ուզում եմ նշել Արմեն Քուշկյանին, որը մարմնավորել է բացասական կերպարին, իր մոտ դա առաջին անգամ է, ու ես շատ հպարտ եմ, որ մեր մոտ դա ստացվեց, ու մենք այդ ճանապարհը միասին անցանք, վստահեց ինձ և իմ գործընկերներին, և մենք ստացանք բացասական կերպար, որը համակրելի է կադրում, իմ կարծիքով դա մեծ հաղթանակ է։ Տիգրան Գյուլումյանը, հրաշալի կոմիկ, որը որ կարծում եմ նոր սկսում է իր փայլուն հաղթարշավը այդ ոլորտում, դեռ ունի ասելիքները և հուսով եմ, որ մենք շարունակենք միասին աշխատել, իր մեջ շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում։ Շողեր Գրիգորյանը, որը որ հրաշալի կատարեց Վերգինեի կերպարը, որ իմ կերպարի ընկերուհին էր, այսպես ասեմ, որի հետ այդ օրը, երբ որ հանդիպում է Իվետայի կերպարին, Սատենիկին պետք է նշանադրվեն, և ինչ-ինչ պատճառներով չի ստացվում իրենց նշանադրությունը։ Շողերն են հիանալի, ուղղակի այդ դերասաններին, չգիտեմ, բրավո բոլորին, ոչ մի էպիզոդ, ոչ մի երկրորդական դեր, նույնիսկ Մասովկայի տեսարաններում ոչ մի դերասան չի վրիպել մեր ուշադրությունից, բոլորի հետ աշխատել ենք ու աշխատել ենք ինչպես պետք է, ինչքան պետք է, ինդիվիդուալ հատուկ ընտրված կազմ։ Այո, ինչքան էլ ժամանակը քիչ է, սուղ է եղել մեր մոտ, նախապատրաստական աշխատանքները այսպես խառնվեցին իրար, և տեխնիկական ինչպես միշտ լինում է, ինչքան էլ պլանավորես, այդ երկար աշխատել ենք, բայց միևնույն է, այդ խնդիրներին բախվում ես։ Ահա, շատ շնորհակալ եմ, առաջարկում եմ այս պահին դիտենք տեսանյութը հայաստանյան պրեմիերայից, որպես մեր հանդիսատեսներ եւս մեկ անգամ համոզվի, թե ինչ արձագանք է եղել այնտեղի հայաստանյան հանդիսատեսի կողմից, և վերադառնանք, շարունակենք այս բովանդակ զրույցը։ Շատ լավ էր։ Շատ լավ ֆիլմ էր։ Շատ մեծ բավականություն ստացանք, շատ հաճելի էր։ Շատ լավն էր, շատ հումորով էր, դուրը շատ եկավ։ Շատ լավ ֆիլմ էր, շատ հաճելի անցավ, շնորհակալություն։ Շատ լավ, շատ մեծ բավականություն ստացանք ֆիլմը դիտելուց, շնորհակալ ենք։ Շատ հաճույքով դիտեցինք, երեխաներն էլ, մենք էլ մեծ բավականություն ստացանք։ Շատ լավ ֆիլմ էր։ Շատ լավ ֆիլմ էր, բավականին հաճույք ստացանք։ Շատ լավ էր, ցեղալու էր, ու իմաստով էր։ Շատ լավն էր, տպավորված ենք, շատ հետաքրքիր, ուրախ, փոճուրն էլ ուրախացավ, կարևոր։ Շատ լավ էր, շատ լավ ֆիլմ էր։
Ձեզ դուր եկա։ Շատ։ Անձամբ ես պատրաստվում եմ մեկ անգամ էլ ընտանիքիս հետ դիտեմ։ Արժանի է էլի նայել։ Լավ ժամանցային ֆիլմ։ Հիանալի, հիանալի։ Շատ լավ ժամանակ անցկացրեցինք, շատ զարճալի լավ ֆիլմ։ Փախիր կամ ամուսնացիր արկածային կատակերգությունն արդեն Լոս Անջելեսում է։ Փախիր կամ ամուսնացիր։ Մարտի 18-ին, 19-ին եւ 20-ին, ուրբաթ, շաբաթ եւ կիրակի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի այս դալիճներում ժամը 1-ին, 3:30-ին, 6-ին եւ 8:30-ին MGM 5 Star Hey Cinema։ Տոմսերի համար զանգահարեք 888 501 0101։ Գնացինք։ Դրանք արդեն քիլվիս հասան։ Մենք սիրելի բարեկամներ կհանդիպենք ուրբաթ, շաբաթ եւ կիրակի։ Ուրիշ հարմար է։ Եվ այսպես շարունակում եմ զրույցս Մկրտիչ Արզումանյանի հետ եւ խոսակցության նյութը փախիր կամ ամուսնացիր կինոկատակերգությունն է, որի պրեմիերան տեղի ունենալու մարտի 16-ին MGM 5 Star Cinema կինոթատրոնում։ Իսկ ահա ավելի լայն զանգվածների համար ֆիլմը հասանելի է լինելու ուրբաթ, շաբաթ եւ կիրակի, այսինքն այս ուիքենդին արդեն սիրելի հեռուստայտողներ բոլորիդ համար պարզ է, թե ինչպես կարելի է լավ ժամանակ անցկացնել ընտանիք հանդերձ, որովհետեւ սա ընտանեկան կինոկատակերգություն է եւ բարձր տրամադրություն ունե ապահովելու ընտանիքի բոլոր անդամների համար։ Եվ այժմ խոսենք արդեն այն մասին, թե տեխնիկական անձնակազմը ում հետ եք աշխատել, ում եք ընտրել որպես։ Այո, ռեժիսորը Հայկ Կբեյանն է, հրաշալի ռեժիսոր։ Առաջին ֆիլմն է, ի դեպ ասեմ, առաջինը, եւ կարծում եմ, որ նա դեռ խոսքը կասի հայկական կինոմատոգրաֆում։ Շատ տաղանդավոր ու շատ առաջադեմ տղա է, որը ամեն վարքյան մտածում է եւ նոր բաներ է առաջարկում։ Գլխավոր օպերատորը Արթուր Ուստյանն է, հրաշալի օպերատոր, որի հետ աշխատելը ուղղակի գերագույն հաճույք է, չեմ կարող բացատրել այդպիսի այդ էմոցիաները ու այդ պրոֆեսիոնալիզմի Տակտակետին է հասնում, հա, նրա։ Այո, չգիտեմ, ուղղակի չեմ կարող նկարագրել, թե ինչ պրոֆեսիոնալ է, անընդհատ հենց այնպես չէ, ուղղակի որ ասում ես Արթուր ջան, այս պետք է նկարես, ինքը միայն դա չի անում։ Իրան ասում ես, այս կադրն ենք ուզում ստանանք, շատ բարդ ու չգիտեմ ինչպես, ինքը գնում է ասում, ինձ ժամանակ տվեք, մտածում եմ այնպեսի մի բաներ վերում սարկում է մի կոնստրուկցիա, որը որ չգիտես ինչից է պատրաստված, բայց դու ստանում ես այդ կադրը։ Բրավո իմ գործընկերներին, բոլորին ներերի չկարողանամ նշել, բայց իրոք շատ լավ թիմ հավաքվեց ու կարծում եմ, որ եթե շարունակենք մյուս նախագծերը անպայման նույն թիմով է պետք աշխատել։ Այո, աշխատենք։ Ինչպես ես հասկացա, մարտի 16-ը արդեն sold out է, բայց մեր հեռուստայտողներին նշենք, որ դուք կարող եք զանգահարել եւ հնարավոր է ձեր զանգերի միջոցով եւս մեկ կինոդահլիճ ավելացվի կինոդիտման համար, բայց բացի դրանից ուրբաթ, շաբաթ եւ կիրակի օրերի համար շտապ եք ձեռք բերել ձեր տոմսերը, որովհետեւ կա նաեւ հաճելի անակնկալ, Մկրտիչ Արզմանյանը բաց չի թողնելու առիթը ձեզ հետ հանդիպելու, սիրելի հեռուստադիտողներ, հանդիպելու իր երկրպագուներին, կինոսիրահարներին, եւ նաեւ իմ կողմից էլ կցանկանայի նշել, որ ցանկացած դեպքում, ցանկացած ֆիլմի դեպքում առաջին շաբաթը շատ որոշիչ եւ շատ կարեւոր է, այնպես որ ոչ միայն քանի որ ֆիլմը հիանալի է եւ լավ տրամադրություն է ապահովելու ձեզ, այլ նաեւ հայկական ֆիլմ արտադրությանը նպաստելու համար վստահ եմ, որ պետք է ամեն մեկս մեր լումանել ունենանք, որովհետեւ բոլորիս համար շատ կարեւոր է, որ հայկական կինոարտադրությունը էլ ավելի տարեց արի զարգանա, եւ մենք այդ պրոգրեսը տեսնում ենք, փառք Աստծո, լավ ֆիլմեր են մեզ համար նկարահանվում ամեն տարի, լավ նորություններ են, եւ այժմ էլ փախիր կամ ամուսնացիր է Մկրտիչ, եւ հիմա մի քիչ էլ ներկայացնենք հենց ֆիլմը իր տեսակով, այս ինչ է, արդեն իմաց անտանեկան է, կատակերգություն է, ինչ լեքսիկոն է ֆիլմի մեջ, ինչքանով դու մի քիչ նշեցիր, որ Իվետայի կերպարը համարցակ է, ի՞նչ ասել է համարցակ։ Իվետայի կերպարը համարցակ է, հենց հնարքների բանով է բազմազան, շատությամբ, եւ ինչպես բացատրեմ, ինքը շատ տարբեր է լինում, ընթացքում եւ դրամա է խաղում, եւ երկիծական ժանրի
այդ գիծն է պահում, ընդհանուր շատ բարդ դեր է, գլխավոր դեր է, ամեն դեպքում մենք շատ երկար փորձենք, որպեսզի ստանանք գլխավոր դերին համապատասխան կերպար։ Ֆիլմի լեզուն հասանելի կլինի տեղի, ենթադրենք այստեղ մեծացած երեխաների համար կամ այստեղ երկար տարիներ ապրած մարդկանց համար, թե ավելի հայաստանի բոլորի համար հասանելի, որովհետև իրավիճակային հումոր է, մենք ձգտենք այնպիսի մի ֆիլմ նկարել, որը որ հասանելի կլինի բոլորին, այսինքն ֆիլմը երբ որ թարգմանվի տարբեր լեզուներով, ոչ մի բան չի կորցնի, այն կհասկանա եւ հոլանդացին, եւ ճապոնացին, եւ ինչու՞ չէ, շոտլանդացին։ Շատ բարի, խոսենք նաեւ ահա հանդիսատեսի հետ շփվելու առիթի մասին, դա ում գաղափարներ, հենց դուք կարոտած եկաք այստեղ եւ որոշեցիք, որ կարելի։ Ամենակարևորը դա է, կարծում եմ, որ այդ հնարավորությունը ունես եւ չանել դա ուղղակի սխալ է։ Լինել այստեղ, կիսվել առաջին տպավորություններով, ընդվորում ընդունվում է տարբեր տպավորություններն ու կարծիքները, ես այնտեղ կլինեմ, միասին կխոսենք, կհարցնեմ ձեր տպավորություններով, սիրելի հանդիսատես, եւ ուրախ կլինեմ լսել անկեղծ պատասխաններ։ Պատասխաններ, ահա, շատ բարի։ Ֆիլմի նկարահանման պրոցեսի հետ կապված, Մկրտիչ, դուք մեկ հանգամանք նշեցիք, որ ինձ արդեն գրավեց, որ փաստորեն Իվետայի հետ Skype-ով էիք աշխատում։ Այլ կհիշեք, մեկ այլ նաեւ հետաքրքիր բան, որ նկարման պրոցեսից, կադրից դուրս մեր ժողովրդին վստահում կա հետաքրքրի։ Այո, իհարկե շատ են տեղի ունեցել այդպիսի դեպքեր։ Օրինակ վնասեցինք մի մեքենա, որը բավականին թանկ արժեր, ու երբ որ նստած է մեքենայի, այո, նստած այդ կադրը նկարանվում է, խնդրեցի տղաներին, որպեսզի մի երկու րոպե մեքենայի մեջ պարկեն, մյուս հաջորդ կադրին պատրաստվելու համար, ասեցի մի քիչ հանգստանամ, եւ երկար այդպես արգելակման ձայնը լսեցի, ու հասկացա, որ դա G-class-ի Mercedes-ն է, որը որ գնում է դեպի մի հատ նեղ շատ արանքով, պետք է անցներ։ Փաստորեն չանցավ, արգելակման համակարգը ինչ-որ հիմա զվարճալի է հնչում, բայց պատկերացնեմ այդ պահին ձեր դեմքը։ Հավացեց մի շատ դասական մեքենայի, որը ընդունված է Հայաստանում, Ջորի մակնիշի, 03 են ասում ոնց որ, ու ջարդվեց։ Այդ պահին ոտքերը սանջատվեցին, ես երկար ժամանակ չէի կարողանում մեքենայից իջնել, եւ մի կերպ ինձ հավաքեցի եւ սկսեցինք լուծել այդ հարցը, սկսեցինք մեքենան վերանորոգել, որովհետեւ արդեն նկարահանվել էր ոչ վնասված, բնականաբար։ Ֆիլմի ընթացքում մենք առիթ կունենանք այդ չի դասի մեքենան տեսնելու, ինչպես հասկացա, այնպես որ այո, սիրելի հերոստայի տողներ, արդեն սա էլ մեկ եւս մեկ ինտրիգ է տեսնել այդ կիսազոհված մեքենան ֆիլմի ընթացքում։ Մի բան էլ պատմեմ, ներողություն եմ խնդրում, հետաքրքիր պատմություն ուղղակի, մեր Տիգրան Գյուլումյանը, որը որ մարմնավորում է բլոտի կերպարը, վնասեց ուրիշ նկարահանման ժամանակ մատները, կոտրել էր ու ներկայացավ նկարահանման գիպսով։ Եվ նա նկարահանվել է արդեն, երկու շաբաթ արդեն նկարահանել էինք առանց գիպսի, բոլորը նայում են, ասենք ինչ ենք անելու, ոնց ենք անելու, ասեցի բնականաբար պետք է հանեն գիպսը, ասեցի բայց հաստատ, դե ասեցի հայ, բնականաբար եթե առանց գիպսի է տեղ ունեցել, ասեցի տիկ, ես անեմ, թե դուք անես, ես կանեմ, անեց։ Ինչ զողովություն։ Այո, մի կերպ դա հերոսություն էր, ուղղակի ես այդ ցավերը պատկերացնում եմ, բայց այդ ֆիլմը այո, ստացված ֆիլմ, արդեն մարտի 3-ին հայաստանյան հանդիսատեսի արձագանքը վկայում է, որ արժեր նման զողովություններ, թե թանկարժեք մեքենան, այո, թե գիպսը եւ այդ ցավերը, սիրելի հերոստայի տողներ, եւս մեկ անգամ նշեմ, ուրբաթ, շաբաթ եւ կիրակի, այսինքն այս վիկենդին ձեռք բերեք ձեր տոմսերը, շտապեք MGM 5 Star Cinema կինոթատրոն եւ դիտեք փախիր կամ ամուսնացիր ընտանեկան կինոկատակերգությունը։ Շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։ Հաջողություն։ Փախիր կամ ամուսնացիր արկածային կատակերգությունն արդեն Լոս Անջելեսում է։ Փախիր կամ ամուսնացիր։ Մարտի 18-ին, 19-ին եւ 20-ին, ուրբաթ, շաբաթ եւ կիրակի։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի այս դալիչներում ժամը 1-ին, 3:30-ին, 6-ին եւ 8:30-ին MGM 5 Star Hey Cinema Տոմսերի համար զանգահարեք 888 501 0101։ Գնացինք։ Դրանք արդեն ֆիլմից հասան։ Մենք սիրելի բարեկամներ, կհանդիպենք ուրբաթ, շաբաթ եւ կիրակի։ Ուրբաթ հարմար է։